Region Hink Plus-ի հերթական թողարկման առանցքում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացն է։ Պատմական ակնարկ, երկու երկրների հարաբերությունների կարգավորման փորձերը 3 տասնամյակի պատմություն ունեն։ Շնորհագրեմ հրամանագիր այս ընթացակարգը դադարեցնելու մասին։ Հարաբերությունների կարգավորումը առանց նախապայմանների հնարավոր է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումն առանց Ադրբեջանին վերաբերող որևէ հարցի կամ հակառակը հայ-ադրբեջանականը առանց Թուրքիայի։ Մենք ենք 30 տարի ասել, որ առանց նախապայմանների պետք է սկսվի երկխոսություն։ Նախապայմանները Հայաստանը կատարել է եւ կատարած նախապայմանների պայմաններում պայմանական ասեմ երկխոսության մեջ է Թուրքիայի հետ։ Իրարամերժ տնտեսագետների եւ գործարարների կարծիքները Թուրքիայի հզոր տնտեսությունը կուլ կտա հայկականին։ Այլ կարծիքի համաձայն Թուրքիան կարող է լինել արտահանման նոր շուկա։ Մենք ուզենք, չուզենք։ Մենք դե բացվենք։ Բացելով մեր դռները, թեշտամուն ներս ենք թողնում։ Այդ թեշտամին դինելու է արդադրողի տեսքով, այդ թեշտամին դինելու է ներդրողի տեսքով։ Հայ-թուրքական սահմանը, որը կառուցվել է խորհրդային տարիներին եւ այդպես էլ չի գործել, անցնում է Արմավիրի մարզի Մարգարակյուղի միջով։ Սահմանի բացման հույսով տարիներ առաջ վերակառուցված ճանապարհը քանդվեց, սահմանները մնացին փակված։ Սահմանից այն կողմով է։ Թուրքերը, որից մենք ոչ մի լապան չենք սպասում։ Վանաձորում գործարարները կարևորում են հայ-թուրքական հարաբերություններում առողջ երկխոսությունը, բայց ընդգծում են մտածել սեփական հումք արտադրելու եւ տեղական արտադրանքի պահանջարկը մեծացնելու մասին։ Երբևիցե ես չեմ մտածել, որ գնամ հումքը բերեմ հենց Թուրքիայից։ Տեղի արտադրանքը թուրքականից մարտիկ սկսեցին գերադասել հատկապես 44-օրյա պատերազմից հետո, տեսանյութ Գորիսից։ Երբեմն լինում են հաճախորդներ, որ գալիս են հարցնում են հայկական է թե ոչ, եթե հայկական չի լինում, նրանք չեն նախընտրում։